Ուրմեսմե ալոբա, կալբոտոնեմ դաբատոնեմ, պիրուելեք չմի ինդա, պրեմիր մինստրիս պոսը չէ մի գային դատորիս տասխել է բիսադա, գամուցխադպուլին դոբիստույս, ալոբա գադավուխատո բարդիստան պուսնեմ Հումցա ուծիլեպատ ունա իտքաս, իսրոմ դղես սակարտոլոս սակս, դեմոգրադիա, շվիդովա, էկոնոմիկուրից ինսուլատը կյականա մի իղո էրոկավ շերիս ծերոբիս կայնդատի ստատոսի, պիրու էլիկշի արիս պատոնի Սամցլիանի ու ագրեսաց արմադեպուլի մողոցեղովիստվիս, պրեմիր մինստրիս թանամդովազ է, համաց չյենց կյականաս ու պրեսենետո ծարմադեպա հողոտանը, որմեսիմ ալովատ կյեն։ Ալովա պարդիս կեներում դիվանց, պատոն կախակալա� Ալ այս միղսև արոմելից կոնդա չյենց գունց տակյականաս ուկան ասկներից լեպիս կամուլովաշի ու պերվոտիս խոլիսայի գո գունդիս ու պրեծենդենտո էրթիանովիս շետեք։ Ամ էրթիանովիս ուսմալովայիկութնույս թիտոլ կենգաս Սանին դիտի իմ էդի մակս։ Սին գույելիս նիշուլանիս սան պալամետո արջոն է բիրոմ, ասաց մոսախլիովիս ձլի էրիմ խարդաջերի սպոնզը ուտեպիտ։ Չյենց պոլիտիկուր գունց սազգոտովիս ասետի մաղալին դոբա որիատա Համդե ժերմ էտքի իտա ախլասկավի մորեպ կարտուլի ոստեմա պրակտիկուլի թվասասրիսիտ որիմ թավարի միսի չէ իզրեպա իգոս կամխատուլի։ Պիրվելի ես արիս պիզի գուրադա սուլի էրատ գամտլի անեպուլի Սակարտուլու ադամիանիպիս կետլտղովիս էրոպուլի տոնից, Սակարտոլով սատաց արձերթի ադամիանի արձխորովս սիղարի բեշ։ Կասուլի Սամիցլիս կանոլով էշ կարտոլմա խալխմա գամո ոլինա ու դիդեսի սիպրսնեն։ Համաց ամորի համությանի կիս ուրեպտ ծարմատեպ, սուխրումեցի մալում։ Համիտ պարտիս գրիլովաս տախրուլադ ու ացխադը, սուխրումեցի մալում։